րաֆի խենթը mass առաջին խենթը մի քար գլորեց փոսը 100 քելոքներ հավաքվեցին չկարողացան դուրսանել ինչով քելացին կմտածե խենթը գետից անց կգենա խենթից ուղիղ պատասխան ազգային առածներ բայազեթը ապաշարված էր Թուրք, կուրդ, ոչա ջուլո եւ ավելի քան 20 հազար խառնի ճաղանջ բաշիբոզուկներ խառնի ճակած կանոնավոր զորքերի հետ շրջապատել էին Կիսավեր քաղաքը։ Նա ծխում էր կրակի մեջ, որպես մի ընդարձակ խարույկի տարածություն։ Քրիստոնյա հայերի տները դատարկվել էին բնակիչներից։ Բարբարոսի սուրը եւ গেরությունը սպառել էր նրանց։ Հայերից մի փոքր մասն միայն ազատվել էր կանխապես փախչելով սահմանագից մագու քաղաքի կողմերը որ པարսից հողի վրա է գտնվում Բայազետի միջնաբերդը դեռ մնացել էր անարիկ Փոկրատիվ ռուս զինվորներ հայ եւ թուրք կամավոր միլիցիայի հետ ամրացել էին այնտեղ եւ օրհասական հուսահատությամբ սпасում էին մի Սարսափելի իվախճանի Բերթը չորեք կողմից սեղմված էր, կարծես մի երկաթի օղակի մեջ, որը հետս հետե նեղանալով կամենում էր միանգամից խեղդել եւ մահացնել հուսաբեկ պաշարվածներին։ Հարաբերությունը դրսի հետ բոլորովին կտրված էր։ Պաշարումը պատահեց 1877 թվականի հունիսի 6-ին եւ տևեց ամբողջ 23 օր։ Դա այն ժամանակներ, երբ ռուսաց հաջողակ սերիբախտը Հայաստանում հանկարծ փոխվեցավ։ Տեղային մահմեդականությունը, որը սկզբում այնքան հոշարությամբ ընթունեց, ռուսաց տիրապետությունը կրկին ապստամբեցավ եւ միացավ Սմայիլ Փաշայի ձորքերի հետ։ Գեներալ Տերգուկասովը Երևանյան զորաбаժնի հրամանատարը այդ միջոցum գտնվում էր Զեյդեգանի եւ Դալի բաբայի մեջ և իր փոկրաթիվ գունդերով քաջությամբ պատերազմում էր մուխթար փաշայի 5 անգամ ավելի ուժի դեմ։ Նա երևի տեղեկություն ճուներ թե ինչ էր պատահել դժբախտ բայազեթի հետ, որին թողել էր բերթապա շտոկվիչի պահպանության ներքո։ Գիշեր էր։ Կիսալուսնի եղջյուրը դեռ նոր չկացել էր հորիզոնից, թողնելով իր յետևից մթին խավար։ Կարծես այս խավարը, այս մութը ավելի ախորժ լիներ pašարվածների համար։ Կարծես Լուսինը դիեզերքի սիրելին իր արծաթափալ ճառագայթներով մատնում լիներ նրանց։ Բայց 기շերի մթությունը դարձյալ չկարողացավ արգելք լինել Բարբարոսների կատաղի հարցակմանը։ Բայազեդի միchnabertը, որպես մի մռայլկետ, անորոշ կերպով նկարված էր բլուրների բարձրավանդակի վրա։ Եվ ամեն կողմից կրակը մաղվում էր այդ կետի վրա։ Եվ ամեն կողմից թնդանոցների ռումբերը եւ հrazենների գնդակները կարկտի նման թափվում էին այնտեղ։ Բերթը մռնչում էր, որպես մի витխարի գազան, որին ամեն կողմից հարվածում էին։ Նադերավը համարությամբ մակառում էր օրհասի եւ մահվանդեմ։ Նա վճռել էր մեռնել բայց փարքով մեռնել մոտ 1000 ռուս սիմվորներ նույն չափով հայ եւ թուրք կամավորների հետ կռվում էին սմայլ փաշայի 20000-ի դեմ բերթից խիստ սակավ էին պատասխանում որովհետեւ հրազենների պաշարը խնայում էին որը սпарվելու մտեր միայն երբ անարձակում էին մի կամ երկու թնդանոթ որոնց բերանը դարձնում էին այն կողմը, ուսկից հայտնվում էր թշնամու կրակը։ Նույն 기շերը, Բերթի խարխուլ շինվածքներից մեկի մեջ, որ մի ժամանակ ծառայում էր որպես զինվորանոց, եւ ռուսների တիրելուց հետո ոսմանցիները թողել էին կիսավեր եւ հեռացել, նույն 기շերը այստեղ գետնի վրա տարածված էր մի բազմություն, մի ուժաթափ եւ աշակորույս բազմություն որ սարսափելի տագնապի մեջ ներկայացնում էր կատաղցյան բոլոր զարհուրանքը։ Մի կաթիլ ջուր նվագեցած արավից լսվում էին զանազան դառն հառաչանքներ։ Մի պատարհած մեռնում եմ սովից աղաղակում էին զանազան խուլ ցայներ։ Այդ ողորմելիները մի ամբողջ շփհատ համարյա ոչինչ չէին կերել ոչինչ չէին խմել Պաշարումը այն աստիճան շուտապույտ եւ անակնկալ կերպով կատարվեցավ որ Բերթի մեջ բավական པաշար վեր առնելու ժամանակ չգտան Այժմ Պաշարվածները ստիպված էին պատերազմել 3 հազոր ոսոխների դեմ Ներսից սովի եւ ծարավի դեմ իսկ դրսից թշնամու կրակի դեմ Ամսի 8-ից զինվորները զրկվեցին տակ կերակրից։ Բերթապահի զին և արտիլերիայի ձianերը բոլորը մորթել եւ կերել էին։ Ձianերի գարին մնաց զինորների համար, որը նույնպես սպառված էր։ Վերջապես ստեստը այն աստիճանն նվաղեցավ, որ յուրաքանչյուր զինվորին տալիս էին նորական 1.8 ֆունտ կամ 4 լոդ պակսիմատ եւ մի մի գթալ ջուր։ Իս քունիսիտոթ այդ ժամանակ անտանելի էր։ Հիվանդանոցում հիվանդների վիճակը ուտելու եւ խմելու կողմից շատ չեր զանազանվում առողջներից։ Բերթի մեջ ջուր չկար։ Բերթից դուրս 300 կայլ հեռավորության վրա գտնվում էր մի աղբյուր, որը փակել էին турքերը։ Ամեն 기շեր փորձում էին ցածի ճնել բերթից ջուր ելու համար բայց 2030 գնացողներից շատ անգամ մեկն էլ չեր վերադառնում հաց ջուր կրկին լսելի եղան որ հասական հառաչանքները ահա կրկին եւ կրկին որոտաց թնդանոթի բոմբյունը եւ խլացրեց ճշվարականների ձայները այդ այն րոպեներից մեկն էր որ մարթը կորցնում է իր կարեկցությունը դեպի ընկերը կորցնում է որովհետև ոչնչով օգնելու հնար չունի այդ պատճառով ոչ փոք ուշադրություն չեր դարձնում սովյալների վրա ոչ փոք հոգ չեր տանում цаravներին ամեն մարթ ընդհանուր խրովության մեջ սпасում էր մի վճռական րոպեի երբ թշնամին հեղեղի նման ներս կթափվեր եւ սուրը ձերքում կհանդիպեին իրենց պատվավոր вахճանին։ Միջնաբերտի ներսից պատսպարված վերնապարսպի յետևում շուրջանակի շարված էին պահապան զինվորներ, եւ հրացանների համար բացված ծակերից դիտում էին թշնամու շարժումը։ Նրանք չէին համարձակվում գլուխները վեր բարձրացնել պարսպից։ Բերթի չորս կողմի բարձրավանդակներից անխնա նետում էին եւ գնդակները շփշվալով սլանում էին աչուձախ զարկելով պահապանների երեսին մի անախորշ տակ օթ այստեղից տեսնվում էր խաղակը որ ներկայացնում էր մի սոսկալիտեսարան նա լուսավորված էր կարծես մի մեծ տոնախմբության համար Լուսավորված էին եւ քաղաքի շրջակա բարձրությունները։ Կատարվում էր մարդկային անգդության եղերնական տոնը։ Դակกาզանների մի տոն էր, որ հանդիսացնում էին մուսուլմանները։ Տարտարոսը, միայն տարտարոսը, իր կրակի ծոցերով, իր չար ոգիներով եւ իր բոլոր զարհուրանքով կարող էր պարցենալ մի այսպիսի անգդության արչեվ։ Աйրվում էին Հայերի տները։ Յորականջուր տան լուսամուտներից եւ դռներից հոսում էին կարծես հրեղեն գետեր, եւ խարըն ծխային танծրության հետ բարձրանում էին օթի մեջ, սփռելով դեպի ամեն կողմ կայցերի հորթ եւ Արած հեղեղ։ Հردը հետս-հետես հետս աստկանում էր, ճարակելով հայերի ամբողջ թաղը։ Այժմ տների կտորներից դուրս էին ցայտում հրэгեն լեզուներ։ Վարված գերանները խորտակվում էին, եւ ամբողջ կտորը դղրդալով, գորգորալով փուլեր գαλλիս։ Եւ հրակես վերմակով ծածկում էր բնակիչերին, որոնք ամեն կողմից կրակով փակված լինելով դուրս գալու հնար չունեին։ Թշվառ զահերի աղաղակների եւ հառաչանքների ձայները խառնվում էին ぼցերի воротмунքի հետ որոնք վիթխարի վիշապների նման գալարվում էին եւ պատտվում ու թիմիջ տարածելով դեպի ամեն կողմի սարսափելի լուսավորություն այդ լուսավորության մեջ որպես մի հսկա պանորամայի մեջ մինը մյուսի յետևից հանդիսանում էին ավելի ու ավելի զարհուրելի պատկերներ մուսուլմանները կոտորում էին հայերին կոտորում էին կրակից դուրս փախչողներին չխնայելով ոչ սեռի եւ ոչ հասակի մանկահասակ աղջիկներին ծամերից բռնած քարշ էին տալիս տներից ամեն կողմից լսելի էին լինում ցավալի աղաղակներ բայց ճշվառների լացը եւ արտասուքը չէր կարողանում ամոքել գազանների սիրտը Այս բարբարոսությունների մեջ մասնակցում էին ոչ միայն քրդերը, այլև ճակած կանոնավոր զորքը, եւ որ ավելի սարսափելին է քրդերի կանայքը։ Այդ վերջինները կատաղի ֆուրիաների նման, մռածած կնոջ գութը եւ սերը խլում էին երեխաներին մոր գրկից եւ ձկում կրակի մեջ։ Մի փոքրիկ անդիմադրությունն անգամ ա դժվում էր սրով մի քանի հայկամավոր զինվորներ բերթից նայելով այդ դժոխային տեսարանին լաց էին լինում կոտորածը շարունակվում էր ամբողջ 3 օր եւ 3 գիշեր ահ ինչպես մορթում են ասում էին նրանք առաջելով դրանց մոտ կանգնած էր մի ուրիշ հայ երիտասարդ որ նույնպես նայում էր քաղաքում կատարվող բարբարոսությունների վրա Նրա աչքերում արտասուկ չեր Երևում Տխրության մի նշույլ անգամ չեր կարելի տեսնել նրա զայրացած դեմքի վրա Նրա սիրտը նույն ռոպեյում լցված էր մի դառն ատելությամբ ոչ թե պի այն գազանները որ այրում էին որ մորթում էին այլ դեպի այն վախկոտները որ ոչ խարի նման թույլ էին տալիս իրենց մορթել։ Նայեցեք, նայեցեք, ասաց նա։ Այսքան բազմության մեջ մի մարդ էլ չեք տեսնի, որ ձերկ բարձրացներ իր սպանողի վրա։ Էլ դրանից ավելի ի՞նչ կարող է լինել, որ շարժեր մարդու կատաղությունը, որ բորբոքեր մարդու վրեժխնդրությունը։ Տունը աչքի արչ է վայրում են։ Զավակները կրակի մեջ խորովում են։ Կինը աղջիկը քաշում տանում են։ Տղամարդը տեսնում է այդ բոլորը եւ ինքն ամենայն խոնարհությամբ પરાնոցը դեմ է անում <th>շնամուսերին։ Տո, անիցիալ, դու ել մարթես, դու ել սպանիր, հետո մեռիր։ Վարդան, դու միշտ այսպես անգութ ես։ Նկատեց նրան ընկերներից մեկը Վարդանը ոչինչ չպատասխանեց եւ հեռացավ Կարծես նրան խիստ ցանր էր նայել այն տեսարանին, որի մեջ տեսնում էր հայի ամոթալի պատկերը Այդ ազգը պատվով մեռնել չգիտե, մտածում էր նա Դրանից փոքրին չեռու Բերթի մի խուլ անկյունում մի ուրիշ խումբ հայ կամավորների մեջ Անցեր կենում հետեւյալ խոսակցությունը Եթե Պետրոսն էլ իդ չդառնա, չդ այս դիշեր հին հոգի կկործնենք։ Շատ ուշացավ։ Երևի խեղճ տղան, «Չէ, ակնջ դրեք, այդ նրա սիգնալն է»։ Լսում եք, ագրավի կռինչունը։ «Նա է, իջեցնենք թոկես անդուխքը»։ Անդուխքը ցած թողեցին։ Եվ քանի րոպեից հետո Բերթի վերնապարսպի վրա հայտնվեցավ մի հերիտաս արդ։ Բեռնավորված մի ահագին տիկ ջրով։ Ընկերները ոկնեցին ջրբերին, եւ նա վեր եկավ Բերթի մեջ։ Բոլորը գրկեցին եւ նրա երեսը սփռեցին համբույրներով։ Մեկը զարհուրելով հոտ քաշեց եւ ասաց. Այդ ինչու է երեսըդ թած, Պետրոս։ Այդ միջոցին հրդեհի ոցերը ավելի բարձրանալով լուսավորեցին Պետրոսի ներկած դեմքը։ Արյուն է հոսում, կոչեցին բոլորը։ Վնաս չունի պատասխանեց Պետրոսը ծիծաղելով։ Քանի օրեր որ երեսից չէի լվացել, այս 기շեր մի լավ լվացվեցա։ Պետրոսը կարճ կերպով պատմեց թե հասնելով ջրի աղբյուրի մոտ։ Գտավ այնտեղ մեխանիկ ուրդ պահապաններ, որոնք հսկում էին, չի՞ცა թե պաշարվածները բերթից իջնելով ջուրտան էին։ Նրանք հարցակվեցան իր վրա, եւ մինչեւ կարողացավ բոլորի ծայները կտրել, ինքը գլխից վեր կստացավ։ Ինչ եղան Հանեսը, Թոմասը, Ադամը, Ներսոն հարցրին նրանից։ Գրողը տանել նրանց պա տասխնեց պետրոսը իր սովորական հեգնական եղանակով։ Գարցես այդ անիցիալները մեկ-մեկ ու խոսք էին տվել, որ հենց այս 기շեր շնորք տան էին իրենց հանգուցալ ապապերի մոտ։ Մեկը պարսպի ներքև ընկած էր, երևի հենց ցածիչնելու միջոցին գնդակեր կերել։ Մյուսը կես ճանապարի վրա ཐවալվում էր, խեղճը դեռ չեր հังստացել։ Մեկ աղբյուրի մոտ Գերանին նման անշարժ պարկած էր բայց խեղճ Թոմասը նրանցից մի փոքր հեռու կողքի վերքը բռնած անիծում էր քրդերին իսկ ես նրանց ջիգը առեցի այս չորս հայ երիտասարդները որոնց մասին խոսում էր Պետրոսը մինը մյուսի յետևից ուղարկված էին ջուր բերելու բայց եւ ոչ մեկը չվերադարձավ Այս սպეცი դեպքեր այնքան հաճախ էին կրկնվում, որ մահը սپانությունը դարձրել էին նրանց համար մի սովորական բան։ Այս պատճառով Պետրոսի պատմությունը մի առանձին տպավորություն չգործեց ինկերների վրա։ Նրանք ոչ թե անգամ չէին մտածում շուտով փาทաթել Պետրոսի գլխի վերքը, որից արյունը անդադար հոսում էր։ Ինքը Պետրոսն էլ չեր մտածում այդ մասին։ Սատանան տանե այդ քրդերին։ Շարունակեց նա։ Գարձես այդ անիրավների աչքերը գայլի նման մտնումն էլ տեսնելիս լինեն։ Որ կողմից որ մի շշնջոց են լսում, իսկույն գնդակը հասցնում են։ Տեսար զոհը դողդողած եւ գլորվեցավ գետին։ Այդպես խոսում էին խավարիի մեջ։ Հետո մտաբերեցին փաթաթել Պետրոսի գլխի վերքը։ Եվ ապա վեր առնելով ջրիտիկը, որն պարունակում էր իր մեջ հազարավոր անձինքերի կյանքը, նրանք սկսեցին դիմել Դեպիբերթի բակը։ «Տղերք», - ասաց նրանցից մեկը։ «Թուրքերին մի կաթիլ անգամ պետք չէ տալ։ Հanak ban çe։ Այս ղիշեր մենք 4 հոգի կորցրինք այս միտիկ ջրի համար, բայց նրանցից ոչ մեկը չուզեց Բերթից դուրս գալ»։ Չէ, լավ բան չէ, ասաց Պետրոսը։ Պետք է նրանց էլ տալ։ Ինչ ված բան է, պատասխանեց Արաջինը։ Մի քանի օր առաջ նրանք էլ ջուր բերեցին, բայց գողի նման թաքցրին եւ իրանք միայն խմեցին։ Նրանք ված վարվեցան, բայց մենք պետք է ցույց տանք թե ինչ բան է զինվորական եղբայրությունը։ Նրանք մտան զինվորանոցի բակը։ Ջուր, ջուր։ Լցելի եղան ամեն կողմից ուրախության աղաղակներ։ Եվ բազմությունը հավակվեցավ մեր երիտասարդների շուրջը։ Անկարելի է նկարագրել այն հոգեկան բերկրանքը, այն կատաղի ուրախությունը, որով այդ ցարավի բազմությունը դիմեց դեպի ջրիտիկը։ Բոլորը իրար խառնվելան։ Եվ մինը մյուսի գլխով ներuzում թռչել, որ առաջ ինքը խմէ։ Մի ճրագ վառեցեք եւ մեզ մի խանգարեք, ամենքիդ բաժին կը հասնի։ Ասած Ջուրշալակող երիտասարդը եւ տիկը դրեց գետին։ Վառեցին մի ջահ, որի գունատ կապտագուն լույսը տարածվեցավ խրոված եւ ուրախութունից իրան կործրած բազմության վրա։ Հայ երիտասարդը Առեց իր ձեռքը արაღի մի ամենափոքրիկ բաժակ եւ սկսեց նրանով բաժանել ջուրը։ Նա խիստ սաստիկ զզվելի հոտ ուներ, իսկ համը չափազան ծանախորշ էր։ Մի քանիսը խմեցին եւ ոչինչ չնկատեցին։ Մեկը բացականչեց։ Այդ ի՞նչ գույն ունի ջուրը։ Խմի՛ր, - խոսեց Պետրոսը, որ այնտեղ կանգնած էր։ Կարդերը հիմա ջուրը այսպես ներքած են տալիս մեծ։ Ինչպես ներքած։ Զայն տվեցին ամեն կողմից։ Ներկում են մեր Արյունով։ Դուք մի տեսնեիք թե քանի դիակներ էին անցած այն աղբյուրի մոտ, որտեղից ես գողացայի ջուրը։ Բազմությունը սոսկաց։ Բայց դարձյալ ուշադրություն չդարձնելով խմեց բղտոր կարմերագույն հեղուկը որի մեջ թափված էր այնքան մարդկային արյուն, որի մեջ լուծված էին այնքան մարդկային մարմիններ։ Մեկը մինչև անգամ Իրան թույլ տվեց ասել մի այսպիսի barbarosական բար սրախոսություն։ Դա շատ լավ է։ Ջուրը կպարարտանա եւ ավելի ուշ կտա։ Ուրախացած զինվորների կատակները շուտով ընդհատվեցին։ Թնդանոթների խուլ որոտը կրկին լսելի եղավ հերվից եւ կրկին ռումբերը սկսեցին մռնչալով սլանալ բերդի վրայից։ Նրանցից մեկը անկավ զինվորներից մի փոքր հեռու եւ պայթելով տարածեց դեպի ամեն կողմ իր մահաբեր հարվածները։ Այդ միջոցին ամրոցի սենյակներից մեկի մեջ ուր մի ժամանակ կենում էր ոսմանցի բերդապահը այժմ ռուս բերդապահը Շտոկվիչը մի քանի ոֆիցերների հետ կազմել էին զինվորական խորհուրդ։ Խորհրդին մասնակցում էին հայ եւ թուրք միլիցիայի գլխավորները։ Փոկրիկ սեղանի վրա վառվում էր լամպա եւ աղոտ կերպով լուսավորում էր նրանց տղուր եւ բազմահոգ դեմքերը։ Վերջին օրերում մանդատար նամակներ էին ստացվում Թաշնամի բանակից, որոնցով հայտնում էին անznatur լինել։ Նամակները գրում էր ռուսացին ヴォխերիմ Երևելի շամիլի որդի գեներալ լեյտենանտ շամիլը, որ այժմ թշնամու բանակի մեջներ գտնվում եւ նորին մեծության սուլտանի սվիտայի համհարձեր։ Վերջին նամակը լի էր սпарնալիկներով եւ խոստումներով։ Զինվորական խորհրդի առարկան այդ նամակներ։ Մտածում էին, թե ինչ պետք է պատասխանել։ Անձնատուր չենք լինի։ Խոսեց Բերթապահը։ Քանի որ դեռ կենթանի ենք։ Եթե մի քանի օր ьевս կտևե պաշարումը, մեզ անհնարին կլինի դիմանալ։ Խոսեց մի ոֆիցեր։ Մեր դրությունը հենց այսօրից անտանելի է։ Խոսեց մի ուրիշը։ Ոչ ուտելու հաց ունենք, եւ ոչ կրվելու պատրաստություն։ Չգիտեմ ինչու այդ հիմար քրդերը մի անգամով վրա չեն տալիս։ Ինչով կարող ենք պաշտպանվել։ Ավելացրեց նա մի փոքր վրթոված զայնով։ Այո, շատան խոհեմ վարվեցանք, ասաց մի այլ ոֆիցեր։ Անցյալը ուղալ չենք կարող, խոսենք ներկայի վրա։ Նկատեց Բերթապահը, որ նախագահում էր խորրթին Եվ զինվորական օրենքի համեմատ pašarman ժամանակ էր բոլորի բարձրագույն հրամանատարը խիստ ընդարձակ իրավունքներով Անձնատուր չենք լինի, քանի դեռ կենթանի ենք։ Կրկնեց նա իր առաջին խոսքը։ Եթե դրսից մեզ օկնություն չհասնե, կորած ենք։ Պատասխանեց մի խան, որ թուրք կամավորների գլխավորն էր։ Օկնություն սпасելու զորություն չի մնացել։ Խոսեց Միբեկ։ Իմ կարծիքով պետք է բացանել Բերթի դռները, պատարել մեզ շրջապատող <th>շնամու շղթան եւ անցկենալ, կամ կհաջողվի ազատվել, կամ կընկնենք <th>շնամու ձեռքը։ Վերջինն ավելի հավանական է։ Պատասխանեց Հայկ ամովորների գլխավորը։ Բայց հետևանկը սարսափելի գրինի։ Այս Բերթը այժմ գոնե որ պես պատնեշ պահում է Օսմանցի զորքերի առաջ գնալը։ Երբ սրան կորցնենք, այն ժամանակ բաց կանենք Սմայլ Փաշայի բաշի բոզուկների ճանապարհը։ Եվ նրանք մի քանի օրվա մեջ անարգել կերពով կտիրեն Երևանը, Նախիջևանը եւ գուցե շատ հեռու կգնան։ Տեղային մահմեդականությունը որքան ինցհայտնի է, անհամբեր սпасում է այդ ինքնակոչ յուրերին։ Իսկ Քրիստոնյա հայերի ձեռքում զենք չկա։ Մեր երկիրը պահպանելու համար խիստ աննշան թվով զորք է թողած, որովհետև մեր գլխավոր ուժերը այժմ կենտրոնացած են Ղարսի մոտակայքում։ Ինչև նրանց հասնելը ոսմանցի կ ամեն ինչ ոչնչացած կլինեն։ Հայ աստիճանավորի խոսքերը գրգրեցին Թուրքի խանի բարկությունը։ Եվ նա խոսեց խրոված կերպով դուք մահմեդականների մասին կասկած եք հայտնում իմ կասկածը անտեղի չէ որովհետև ինքս հայտնի են փաստերը որ հաստատում են ասածը հենց այս րոպեից մեզ pašarogh քրդերիի թվում գտնվում են շատ զիլանցիներ որոնք պատերազմից առաջ ռուսաց հպատակներ էին Իսկ Նախիջևանի կողմերում մի ցնորված մոլա ամեն 기շեր երազները տեսնում, թե շուտով Իսլամը կտիրե այդ երկրին։ Նախագահը դա դաթարեցրած վիճաբանությունը ասելով. Պետք է սпасել։ Եվ մինչև վերջին շունչը դիմադրել։ Ես հուսով եմ, որ շուտով օկնություն կստանանք։ Գեներալ Տեր Ղուկասով շատ հերոու չի մեզանից։ Նա, հենց որ իմացավ մեր դրությունը, կշտապե բայազեթը ազատելու։ Միայն պետք է շուտով նրան իմացում տալ։ Ինչ միջոցով։ Հարցրին նրանից։ Նամակով պատասխանեց նա։ Ով կտանե։ Գարցեմ մեր այսքան բազմության մեջ կգտնվի մի սիրտ ունեցող տղամարդ։ Դիցուկ تھے۔ գտնուvecավ։ Բայց ինչպե՞ս կարող է անց կենալ։ Թշնամին մեր բոլոր կողմերը բռնել է։ Կփորձենք։ Խորուրդը վճռեց նամակ գրել Տեր Ղուկասովին։ Եվ քառորդ ժամից հետո Բերտապահը պատրաստ նամակը ձեռին՝ մյուսների հետ դուրս եկան խորհրդարանից։ Թմբուկի թեթև ձայնը հավաքեց զինվորներին Բերթի հարապարակի վրա։ Բերթապահը բարձր ձայնով խոսեց. Տղերք, ձες հայտնի է մեր դրությունը։ Այդ մասին խոսալը ավելորդ է։ Այժմ մեր հույսը մնացել է աստուцоվը վրա եւ նրա հաջողությամբ դրսից գալու օкնության վրա։ Եթե օкնությունը ուշացավ, մենք կորած ենք։ Ուրեմն պետք է շտապենք մեր վիճակի մասին շուտով իմացում տալ, ուր որ հարկն է։ Ահա այդ նամակը պետք է հասցնել գեներալ Տեր Ղուկասովին, որը մեզանից շատ հեռու չի գտնվում։ Նա այդ նամակը ստացածին պես կշտապի մեզ ազատելու։ Հիմա ով կլինի Ձեզանից այն քաջը, որ հանձն կառնի կատարել այդ մեծ ծառայությունը։ Թող մտննա եւ ընթունեն ամակը Ես խոստանում եմ, որ նա կստանա միայն իսկի պարկեվ, որը վայելել է մի անծնազո տղամարդի, որ այսքան բազմութիան ազատության պատճառ է լինելու։ Թող ցայնտա ով որ ցանկանում է տանել նամակը։ Տիրեց ընթանոր լրություն եւ բազմութիան միջից ոչ մի ցայն լսելի չաղավ կրկնում եմ շարունակեց բերթապահը ավելի զգալի ձայնով որ այս նամակի հետ կապված է մեր ամեն փրկությունը ով է ցանկանում վայելել այդ парքը եւ մեր բոլորի ազատի չլինել դարձյալ ոչ մի ձայն լսերի չացավ մի թե ձեր մեջ չկա սիրտ ունեցող մի տղամարդ կանչեց նա դողդոջուն զայնով Overhands նառնում տանել նամակը։ Ես լսելի եղավ բազմության միջից մի ձայն եւ մի հայ երիտասարդ մոտեցավ, ընթունեց նամակը։ Այդ երիտասարդը Վարդաններ։ Հետեւյալ ավուր Արավոթյան պահուն երբ արագագի առաջին ճարագայտները տարածվեցան երկրի վրա, Բայազատի մեջ եւ նրա շրջակայքում բացվեցավ մի սարսափելի տեսարան։ Այժմ པարտ տեսնվում էր հետևանկը այն կոտորացի, որ ամբողջ 3 օր եւ 3 գիշեր կատարվել էր Բարբարոսի ձեռքով։ Խաղակում տիրում էր жереզմանական լռություն, որ երբեմն ընդհատվում էր ագրավների կռնչունով, որոնք խումբերով սավառնում էին այստեղ եւ այնտեղ մերելոտիկ ուտելու համար փողոցները այդ դժբախտ քաղաքի ներկայացնում էին խիստ թխուր եւ սրտաշարժ պատկեր։ Տները դարձել էին մոխրի կույտ, տեղ-տեղ ծխրտում էին դեռ չվարված նյութերը։ Հামারյա ամեն մեկտան մոտ ընկած էին ծերերի, երիտասարդների, կնիկների եւ երեխաների դիակներ։ Սոված շները Ագահությամբ քարշեին տալիս դիակները եւ մրթմրտալով գրմռալով աշխատում էին վանել խումբերով ցածի ճնող ագրավներին։ Ամեն կողմից, ամեն տնից, ամեն բակից եւ շուկայից փչում էր լուծվող դիակների խեղթիч ղարշահոտությունը։ Այսպիսի մերյալ խաղակի մեջ կանգնած էր բայազեթի միчнаբերթը։ Եվ սпасում էր իր ցավալի օրհասին։ Բաշարումը հետս-հետես աստկանում էր։ Սար, ձոր, բլուր, դաշտ եւ տափարակ պատած էին բաշի-բոզուկների բազմաթիվ միևնույն ժամանակ խառնափնթոր հրոսակներով։ Բանակները զետեղված էին առանձին խումբերով եւ յուրաքանչյուր խմբի մեջ տեսնվում էր շարժում, իրարանցում եւ աղմուկ։ Կրոնական մոլերանդությունը խառնված զինվորական ան գթության հետ անցնում էր բար barbarosության ամեն չափից եւ սահմանից։ Մարթը գազան դարցած կեղեքում էր, մահացնում էր իր նմաններին։ Արյունից կշտանալուց հետո նրանք սկսել էին այժմ հագեցնել իրենց ընճակահացության ծառը։ Միտեղ գետնի վրա Տարածել Դա էին քաղաքումը հարուստ համարված հայերին եւ զանազան տանջանքներով չարչարում էին, որ նրանք հայտնեն թե որտեղ են թաքցրել իրենց փողերը։ Թշվառները լացում էին, աղաղակում էին, ասելով թե ինչ որ ունենին տվեցին, այլևս ոչինչ չմնացել։ չէ Նրանց չէին հավատում եւ հոր արջեւ երախաներին մորթում էին, որ ստիպեցնեն հայտնել իրենց պահեստը։ Մի այլտեղ քրդերը բաժանում էին դիզվացավարը։ Նրանց կնիկները ուրախ-ուրախ բանում էին ջիաների վրա, որ տանեն իրենց տները։ Մի փոքր հեռու բաժանում էին հայ գերիներին, բայց մի գեղեցիկ կնոջ կամ աղջկա վրա չէին համաձայնում։ Վիճում էին եւ սփռնում էին միմյանց սրերով։ Մի ուրիշ տեղում գայլերը վայրենի կատուները Գիշակեր թրջունների հետ հավաքված անթաղ դիագների վրա Իրան ցարավոդյան նախաճաշիկն էին անում։ Դրանից ոչ այնքան հերո քրոնասեր մահմեդական զինվորները խորին ջերմեռանդությամբ իր վաղորդյան նամազներ անում եւ արյունոտ зерքերը դեպի երկինք բարձրացնելով փառաբանում էր իսլամի Ալլահին։ Այդ բոլորը կատարվում էր վառոդից եւ խարույկներից բարձրացած ծխի ու մխի մեջ, որ թանձր մառախուղի նման պատել էին հորիզոնը եւ արկելում էին արեգակի ճառագայթների թափանցելուն։ Թնդանոթները worոտում էին, վիտխարի բերթի կողքերը ռմբակոծում էին, բայց նա անշարժ, բլուրների բարձրության վրա նստած, տակավին արհամարում էր թշնամու անդադար հարվածները բայց միտեղ ամբողջ բանակի աշադրությունը գրավել էր մի մարդ։ Նա երբեմն թրջկոտելով, երբեմն ցավ տալով անցնում էր բանակի միջից, եւ մի եւ նույն ժամանակ եղանակու էր մի այսպիսի հիմար քրդերեն երկ։ Պարավ տատը կոր դարձավ։ Կոր դարձավ։ Ցովը մտավ։ Ցովից աواز դուրս հանեց։ Ավազը voski dar tsav Voskin tvets mi aitzarets Kaghlik khosot aitzarets Aitik aitik janaitik janis kez gurban aitik Asa inchu du yegar aispes khosot u kaghlik Henter Zeine intalis amen kogmitsk khrdere Եվ հավաքվելով նրա շուրջը ստիպում էին կրկնել իր երգը։ Եվ իրավ այդ մարդը խենթ էր։ Կամ գոնե այսպես զೇವացնում էր իրան։ Նա հակնված էր այն կերպով, որเปс հակնվում են մեզմոտ լարախաղացների օкнаկանները, որոնց կոչում էին տակի ماسխարա, եւ որոնք լարի ներքևում զանազան տեսակ քեղկատակություններով ծիծաղեցնում էին հանդիսականներին։ Նույն անուն էր եւ այդ խենթը։ Նա մի բարձրահասակ inheritasar դեր, վայրենի դեմքով, գլխին դրած ուներ հին թաղիկի կտորից անշնորհք կերպով կարած, կարած մի երկայն գթակ, որ վերչանում էր քարանգյունի ծևով, եւ յուրաքանչյուր անկյունից քարշեին անցած մի մի փոքրիկ զանգակներ, որոնք նրա ամեն մի շարժմունքից զնգզնգում էին եւ աններդաշնակ ձայներ էին հանում։ Երեսը մրոտած էր կոշկաներկով, որի վրա զանազան ուղղությամ քաշված էին զանազան գույներով գծեր՝ կարմիր, դեղին, կապույտ եւ այլն։ Բացի գտակից ամբողջ ահկուստը մի կտորից էր բաղկացած։ Դա զինվորի քրխրված մի վերարկու էր, որի մեջ փաթաթված էր նա բոլորովին մերկ մարմնով։ Մեջքը փնդած էր մի թոքի կտորով, որ գոտիի տեղ էր ծարայում։ Ոտքերը Բոբի կեյն։ Ոտնամաններ ճուն էր։ Ապա էշին նման մեկ զռա ասում էին նրան։ Խենթը մատերը կոխում էր ականջների մեջ, կռանում էր, բերանը լայն բաց էր անում եւ որքան ծայն ուներ, սկսում էր էշինը նզռալ։ Բազմությունը ծիծաղում էր եւ ամեն կողմից ցկում էին նրան պղնձե դրամներ։ Նա վեր էր առնում դրամները։ Զարմացած նայում էր նրանց վրա եւ մի կողմ էր ձգում ասելով թե ինձ հաց տվեցեք Նրան տալիս էին հաց առնում էր եւ ահագին պատառներով べるանը դնելով առանց ծամելու կուլեր տալիս Դու երևի արքի նման ողելել գիտես ասում էին նրան Ապա տեսնենք քո հունարը Խենթը սկսում էր զանազան անճորնի շarjմունքներ անել չորս tactics-երի վրա սողալ, ոտները բարձրացնել, зерքերի վրա կանգնել եւ ուրիշ տեսակ տեսակ հիմարություններ անել։ Մի ամբողջ չոր խենթը մնաց քրդերի բանակի մեջ։ Զվարճացնում էր բոլորին։ Խոսում էր քրդերեն, որպես մի քուրդ հայհոյում էր, անիծում էր ռուսներին, գոռում, գոչում էր, թե բոլոր ջյավուրներին պետք է կոտորել ինչով կես գիշեր նրա ձայնը ամեն կողմից լսելի էր լինում բայց մյուս արավոտյան խենթին բանակի մեջել ոչ ոք չտեսավ մի ջորայ արեգակս հաստի կարում էր տոթը խեղթելու ճապ անտանելի էր որվա այն ժամներ երբ ճանապարները դատարկվում են ուղևորներից եւ ամեն մարդ քաշվում է մի հովանավորտեղ զովանալու եւ մի փոքր ազատ շունչառնելու համար Նույն ժամում բայազատի դպիալաշկերտի կողմերտանող ճանապարով միայնակ գնում էր մի մարդ։ Ճանապարը ոլոր-մոլոր բտույտներով անցնում էր լեռների միջով, եւ բարձրությունների անդադար ելևեճները սաստիկ դժվարացնում էին նրան։ Բայց ուղևորը երևի հոգնություն չեր զգում, թեև առանց երիվարի էր, թեև հետի էր գնում, եւ հาคին նագնում էր շտապ քայլերով առանց կանգ առնելու առանց իր շուրջն այելելու կարծես թե սաստիկ պահանջ մղում էր նրան դեպի առաջ կարծես թե ամեն մի կործած րոպեն նրա համար շատ թանկ լիներ ուղևորը մի երիտասարդ էր հামারիա միևնույն կերպարանքով որเปս հակնված էր նախ ընդած գիշերում խենթը Միևնույն քրքրված զինվորի վերարկուն ծածկում էր նրա բոլորովին մերկ անթամները։ Միևնույն թոգի կտորով փնդած ուներ իր մեջքը։ Ինի պակաս էր боժոշներով զարդարված թաղկյա գտակը եւ կոշկաներով ծավածած դեմքը, որի վրա այժմ գույնզգույն գծեր չէին երևում։ Նրա գլուխը արեգակի կիզող ճառագայթներից պահպանվելու համար այժմ ծածկված էր բոլորովին <th> եւ դեռ Տերևները չթարամած բրտուներից հյուսած գլխարկով, որի նմանը իրանց ցзерքով հյուսելով գրում են մշակները ամառը, խոթ հնձելու ժամանակ։ Այդ նահապետական parç գլխարկը հովանավորում էր նրա այրական, բայց նույն ժամուն տխուր դեմքը, որի վրա նկարված էր խորին հուսահատություն, խառնված ներքին ըթովմունքի հետ։ Թեև իր օտարոտի հ Acousti մեջ անգամ Նա երևում էր խիստ տարապայման մի բնավորություն։ Նրա ականջներին զարկեց մի ձայն, որ ավելի նման էր ձյու խրխնջալու ձայնին։ Նա կանգնեց եւ ուշադրությամբ սկսեց նայել իր շուրջը։ Ձայնը կրկնվեցավ։ Նա ստուգեց, որ ձայնը լսվում էր մերձակա ձորից։ Եվրոպեական մտածողությունից հետո իր քայլերը ուղղեց դեպի այն կողմը որ շղվում էր ուղիղ ճանապարից։ Փոքրինչ առաջ գնալուց հետո նա բարձրացավ մի բլրի վրա եւ արծվի սրատեսությամբ սկսեց դիտել ձորի խորքը։ Այնտեղ շրայլաբար açել էին զանազան տեսակ խոտաբույսեր, որոնց մեջ առածում էր մի թամքածձի։ Երևում էին մի խումբ թուփեր եւ ուրիշ ոչինչ։ Ուղևորն ավելի ուշադրությամբ նայելով նկատեց, որ թուփերի մոտ ծцված էր մի երկայն միզակ, որի ծայրը փայլում էր արեգակի ճառագայթներից։ Ուրամն այստեղ մարդ կա։ Մտածեց նա։ Եվ այդ մարդը մենակ պիտի լինի, որովհետև արածող միագձին նրան է պատկանում։ Եվ այդ մարդը պետք է քուրդ լինի, որովհետև Նիզակը քրդի է։ Բացի դրանից Ձյու ասպազենքը նույնպես քրդական են։ Եվ այդ քուրդը պետք է քնած լինի, որովհետև Ձյու ոդները շղթայած են, որ հերու չգնա։ Իսկ այն նրա գլխում ծագեց մի միտք, եւ նա իջավ բլյուրի գագաթից ծորի մեջ։ Ծորի միջով վազում էր մի փոքրիկ վտակ որի յեզեր ք հովանավորված էին խիտ եղեգնաբույսերով։ Նա թակնվեց եղեգների մեջ։ Այժմ նա սկսեց աննկատելի կերպով սողալ դեպի այն թուփերը, որոնց մոտ ծծված էր նիզակը։ Օծէիր բոլոր առածական ջուրաթեկությամբ չէր կարող այնպես սողալ, որպէս այդ համարցակ եւ ճապուկ մարմինը գալարվում էր խիտ եղեգնաբույսերի մեջ։ Մարգիկ կամին նույն ժամ ու նորորում էր բույսերի գլխիկները։ Եվ նրանցից առաջ եկած Սոսապյունը խլացնում էր թակնված դարանակալի սողալուց պատճառված խշոցը։ Երբ նա անում էր մի անզգույշ շարժում, ամեն ամ ինչ հաջողություն էր խոստանում։ Նա արդեն մտածածավ թուփերին, որոնց մոտ ծцված էր նիզակը։ Այստեղ նա մի քանի կայլ հերาวորությամ վրա կանգարեց Եվ պահպանելով իր առաջին դիրքը սկսած եղեգների միջից նայել եւ իրավ թուփերի հովանուտակն ապարկած էր մի մարդ, որ կիսով չափ երևում էր։ Նրա հագուստը ծույց էր տալիս, որ կուրդ է։ Միջօրեիտոթը քշել էր նրան այստեղ հանգստանալու համար։ Արդյոք քնած էր նա թե արթուն, դժվար էր գիտենալ։ Որովհետեւ քրդի երեսը դարձած էր դեպի հակառակ կողմը։ Իսկ թիկունքը դեպի ուղևորի կողմը։ Նա ամբողջ մարմնով տարածվել էր խոտերի վրա, որոնց ծավալվելով նրա ցանրության ներքո կազմել էին խիզտ փափուկօթոց։ Ուղևորը դեռ իր դարանից դիտում էր։ Քրդի արթուն, թե քնած լինելը սաստիկ հետաքրկում էր նրան։ Եթե པարկած մարթու երեսը դեպի իր կողմը դարձած լիներ, նա կարող էր տեսնել։ Արդյոք աչքերը փակած էին թե ոչ։ Ներքին ворթովունքը սկսեց խրովել նրան եւ աչկերի մեջ հայտնվեցավ կատաղի բարկություն Մտատանջությունը ալեկոծում էր նրան Չգիտեր թե ինչ պետք էր վճռել Ինքը անզեն եւ մերկ Գործ պիտի ունենար մի ոդքից ցգլուխ զինված գազանի հետ Բայց պետք էր վերջացնել ժամանակը թրջում էր Ամեն րոպե թանկ էր նրա համար Բայց ինչով եւ Ինչպես վերջացնել։ Մինչնայդ մտատանջության մեջ էր, նկատեց, որ քուրդը գլուխը վեր բարձրացրեց։ Նայեց իր շուրջը, նայեց իր ձյու վրա, եւ երբ տեսավ, որ նա շատ հեռու չեր գնացել, գրկին գլուխը դրեց իր խուրջինի վրա, որ բարձի տեղ էր ծառայում։ եւ պարկեց։ Ուրեմն նա քնած չէր։ Եվ եթե քնած էր, այժմ զարթեցավ։ Խորովության նման մի բան կրկին ցնցեց ուղևորի դեմքը։ Նրա պնճերը սկսեցին լայնանալ եւ շուրթերը դողդողալ։ Բայց երբ նրա աչքը անկավ նիզակի վրա, տեսավ, որ նիզակը բավական հեռու ցածած էր գետնի մեջ եւ ուղիղ դեպի այն կողմի վրա, որտեղ ଠակնված էր ինքը։ Այդ արիթը, կարծես, նրան մի փոքր հանգստացրեց։ Նրա դեմքը այժմ խաղախ քերպարան կնդունեց։ Եվ աչքերի մեջ փայլեց ուրախության նման մի բան։ Զենք։ Այդ էր հարկավոր նրան իր դիտավորությունը կատարելու համար։ Հանկարծ որպես մի դարանակալ վագր նա դուրս թռավ եղեգնաբույսերի միջից, խլեց նիզակը եւ արձանացավ պարկած քրդի արջեւը։ Դուր զենքերդ Եղավ նրա առաջին խոսքը։ Կուրդը, դեսնելով այդ այլանդակեր պարանքը, զինվորի քրխրված վերարկուի մեջ եւ իր ծաղրական գլխարկով, մի արհամարական հայաց գցեց նրա երեսին։ Եվ առանց փոխելու իր պարկած դիրքը, ձերքը տարավ աթրճանակին եւ ուղղելով դեպի խենթը, ասաց. «Հար, ահա» ահ, Ատրճանակը вороտաց եւ գնդակը անցավ խենթի կողքի մոտից։ Անիրավ՝ դու ընդդիմանում ես։ Գոչեց նա եւ нізаկիծայրը ուղիղ խրեց քրդի կոկորդի մեջ։ Տակ Արյունը դուրս ցայտեց վերքից։ Նրա գլուխը դողդողաց եւ անկավ գետին։ Կրկին բարձրացավ քուրդը եւ մի երկրորդ անգամ փորձ փորձեց։ Ձեռքը տարավ դեպի իր սուրը։ Գիսով ճապ դուրս քաշեց պատենից, բայց ձեռքը թուլացավ եւ սուրը մնաց իր տեղում։ Շուն, ինչու ես սپانում ինձ։ Հարցրեց նա մահվան տագնապի մեջ։ Դու շատ ես սپانել իմ ազգից։ Դու շատ ես հապշտակել։ Ես ցեզանից սովրեցա սپانելը։ Ցեզանից սովրեցա հապշտակելը։ Ես հերու ճանապարհ պիտի գնամ։ Տեսնում ես, ո՞չ հակոստ ունեմ, ո՞չ զենքեր եւ ո՞չ ձի։ Քո հակոստը, քո զենքերը եւ այդ գեղեցիկ ձին, որ արածում է խոտերի մեջ։ Ինչ պետք էին։ Ես գիտեի, որ քանի շունչդ բերանում է, դե�, ոչինչ չestա ինձ։ Դրա համար էլ քեզ հանգստացրի։ Գուցե դու զրկուած ես Բայազետի գողոպուտից։ Բայց փույտ չէ։ Կoy եղբայրները այնտեղ երանդով գործում են։ Կուրդը ոչինչ չլսեց։ Նրա աչքերը արդեն փակվել էին, եւ անշունչ դիակը տարածվել էր կետնի վրա։ Այդ բոլորը կատարված էր մի քանի րոպեի մեջ։ Ուղևորը մերկացրեց իր զոհին, նրա դիակը քաշեց տարավ եւ թակծրեց եղեգների մեջ։ Ծածկեց իր քրքրված վերարկուով Եվ ինքը հակնելով նրա զգեստը, գրելով նրա զենքերը, թռավ գեղեցիկ ձիու վրա եւ շարունակեց իր ճանապարը։ Այդ անցկից մի օր հետո մի ձիավոր քրդի ձևով հակնված ծտի նման սլանալով մտավ Տեր Ղուկասովի բանակը։ Նա հայտնեց թե գեներալի Անունով շատ կարևոր նամակ ունի Բերած։ Նրան տարան դեպի գեներալի վրանը։ Մի օֆիցերի ձեռքով նանամակը ներս ուղարկեց։ Իսկ ինքը վրանի դրսումը սպասում էր։ Հոգ տանելով իր ձյուն, որ շատ քրտնաճեր։ Մի քանի րոպեից հետո նրան ներս կանչեցին։ Վրանի մեջ նստած էր մի խահասակ մի զինվորական՝ լիքը կազմվածքով եւ արյուցի խրող դեմքով։ Նա ինքը Տեր Ղուկասովներ։ Նա ալևոր գլուխը թեքած ու ներ գրասեղանի վրա։ Ոուր աճած էին շատ նամակներ, որ նոր էին ծածված։ Նա կրկին վեր առեց նրանցից մեկը, կարդում էր եւ անդադար ծխում։ Նրա անհանգիստ դեմքը արտահայտում էր ներքին խռովություն եւ խորին ցավակցություն։ Նա Դա դարձավ դեպի նամակաբերը, հարցնելով. Դու հայես Բացի հայ լինելս տերտերի տղամ։ Պատասխանեց երիտասարդը։ Գեներալը մի սուր հայացք ցկեց նրա համարցակ դեմքի վրա եւ շարունակեց իր հարց ու փորձը։ Բերթում հացկար։ Մի քանի օրից հետո կսկսեն մեկ-մեկու միս ուտել, եթե չեն ցանկանաք հացած մնալ։ Ջուրը ինչպես։ Չկա։ Պետք է դրսից բերել տալ։ Ցերեկով դուրս գալու հնար չկա։ Իսկ գիշեր է երբ մտնում է հերթով 10-20 մարտ իջացնում են պարիսպներից, որ գնան ջուր բերեն։ Կարդերայդ լավ են իմանում։ Հերվից հրացանի են բռնում եւ գնացողներից շատ անգամ մեկն էլ չի վերադառնում։ Հրազանների պաշարը ինչպես է։ Վարոտ գնդակունին սփարվել է բայց մի հայ էլի մեր հայերի երեսը թող սպիտակ լինի գտավ բերթի մեջ թուրքերից ཐակծրած բավական զենքեր վարոդ եւ գնդակ հիմա նրանցով յոլային գնում դու ինչպե՞ս կարողացար դուրս գալ բերթից արարովյան դեռ արևը չցագաց պարսպից ծածի չա Եվ ուղիղ մտա քրդերի բանակի մեջ։ Մի ամբողջ ճոր նրանց ծիծաղացրի, ուրախացրի, երկեցի, բարեկա եւ հազար տեսակ օիններ հանեցի։ Եվ այսպես ամենտեղ մտա, ամեն բան իմացա, հետո մնակ բարով ասելով հերացա։ Գեներալը զարմացած նայեց երիտասարդի երեսին, հարցնելով. Դու քեն թես ի՞նչ Այդ ինչեր ես խոսում։ Այո, տեր։ Պատասխանեց երիտասարդը հանդիստ կերպով։ Ինձ վիճակված է իմ ամբողջ կյանքում խենթի դեր կատարել։ Ո՞վ է։ Դա ազատում է շատ փորձանքներից։ Ես հենց ինձ խենթի տեղի դրել եւ այնպես մտա քրդերի բանակը։ Եվ նա սկսեց նկարագրել իր հակոստը եւ այն բոլոր ծաղրական ձևերը որով հայտնվեցավ քրդերի բանակի մեջ։ Գեներալի Սարը դեմքի վրա անցավ մի թեթև ժպիտ եւ նա անկերաբար հարցրեց. Իսկ այդ հակոստը՝ դու որտեղից գտար։ Աստված հաստսրուց։ Ճանապարին մի քուրտ գտա։ Այդ հակոստը, այդ զենքերը եւ այդ սիրունձին, որ դրսում կանգնած է, նրանից խելեցի։ Պատասխանեց երիտասարդը իր սովորական եղանակով պատմելով թե ինչ հնարքով կարողացավ սpanել քրդին։ «Դու քաչտղ ես Երևում» - ասաց գեներալը, եւ քրքին ընդունելով իր առաջվա մտախոհ կերպարանքը, շարունակեց հարցուփորձը։ «Շատ են քրդերը» - ասում են, «20 հազարից ավել են»։ Բայց ոլորը քրդեր չեն։ Նրանց մեջ խառնեն ամեն տեսակ մահմեդական ցեղեր, ով որ մի քանի կտոր զենք ունեցել եւ միձի վազե տվել դեպի բայազեդ։ Եվ այսպես կազմվել է մի ահագին բազմություն։ Ես ճանապարհին տեսնում եի, թե ինչպես դիմում են այնտեղ միշտ նոր ու նոր խումբեր։ Թնդանոթներ ունեն, ունեն։ Ինչ դիտավորություն ունեն շտապում են բայազեթի բերթը առնել հետո անցնել Երևան եւ մի շափատից հետո թիֆլիսում լինել որովհետեւ սիրուն վրացուհիները եւ հայոց աղջիկ պարոնները սաստիկ հետաքրկրում են նրանց գեներալի դեմքի վրա դարձալ Երևած ճպիտի նման մի բան եւ նա արհամարական կերպով հարցրեց 20000-ով պիտի թիֆլիս գնան Այդ լինել չի կարող։ 20000-ը 20 քիչ չէ, Տեր։ Երբ արչևում 1000 հատ սալդատ չկա։ Բացի դրանից, շուտով կმიანան նրանց հետ Սմայիլ Փաշայի բոլոր ձօրքերը։ Իսկ մեր կողմերի մահմեդականները գրկերը բացած անհամբերությամբ սпасում են իրենց կրոնակից հյուրերին։ Կրկին մռայլ թողրությունը Սևամբի նման անցավ գեներալի դեմքի վրա։ Եվ նրա սիրտը, որ բախտի ցախողակի փոփոխությունից երբեք խրովել չգիտեր, այժմ սկսեց ալեկոծվել։ Նա ձեռքը տարավ դեպի ճակատը, սկսեց ան գիտակցաբար շփել նրան, կարծես աշխատում էր վանել նրա վրա դիզված թաղցությունը։ Եվ եվրոպեական մտածողությունից հետո Աلېվոր գլուխը վեր բարձրացրեց։ Հարցրուց։ Բայազեդի խաղակը մտար։ Մտա։ Հայ քրիստոսյանի միշունչ անգամ չմնացել։ Ծերերին, բառավներին եւ երեխաներին կոտորեցին։ Լավ-լավ ջահել -լավ կնիկներին, աղջիկներին եւ պատանիներին ղերիտարան։ Տները այրեցին։ Եվ ինչ որ ունեին կողոպտեցին։ Մի հարյուրի չափ ընտանիք միայն, որոնք առաչուց գիտեին թե ինչ վտանգ է սպառնում բայազետին։ Թեր քրդերը չկած։ Փախան գնացին པարծից մարդու քաղաքը։ Բայց դրանք էլ միայն իրancs գլուխը կարողացան ազատել։ Գայքերը թողեցին թշնամու ձեռքը։ Հայք այդ մահմեդականները որքան անգութ որքան անազնիվ կերպով վարվեցան հայերի հետ Որպե՞ս երբ պատերազմի սկզբներում ռուսները մոտեցան բայազետին տեղային մահմեդականները սաստիկ երկյուղի մեջ էին Կարծում էին թե ռուսները կգան եւ թուրքերը նման նրանց կկողոպտեն եւ կայքը կհապշտակեն Այս մտքով իրանց ունեցածը ཐակցրին հարևան հայերի տներում ասելով թե դուք քրիստոնյա եք ռուսները ձես չեն դիպչի եւ մեր կայքը ձեր տներում ապահով կմնա ռուսները եկան իհարկե ոչինչ չարեցին թե մահմեդականի եւ թե քրիստոնյայի հետ վարվել էին առանց խտրության եւ մահմեդականները այդ տեսնելով հանգստացան Եվ իրանց պահտված իրեղենները ամբողջությամբ յetztացան հայերից։ Հիմա էլ երբ ցայն դուրս եկավ թե քրդերը գալիս են։ Թուրքերը ասացին իրանց հարևան հայերին։ Դուք մեզ լավություն եք արել։ Մենք էլ պետք է փոխարենը ձեզանենք։ Քրդերը գալիս են, ձեզ կկողոպտեն, տվեցեք Ձեր իրեղենները։ Մենք կպահենք։ Հայերը հավատացին եւ ինչ որ ունեին նրանց պահտվին։ Եվ ոմանք իրանց կնիկներով ու աղջիկներով ཐակնվեցան հարեւան թուրքերի տներում։ Իսկ երբ քրդերը մտան քաղաքը, թուրքերը ասացին հայերին. Դուրս եկեք մեր տներից։ Եթե քրդերը կհասկանան, որ մեր տներում հայեր կան, պահված։ Մեզэл ձեզ հետ կկոտորեն։ Եվ այսպես խեղճ հայերին տվեցին թշնամու ձեռքը։ Եվ նրանց հարստությանը իրանք տիրացան։ Բայց երբ սկսվեցավ գոտորածը, տեղային թուրքերը առաջինը եղան, որ բացարեցին իրանք տներից կրակը։ Այն թուրքերը, որ միև կեսամիս առաջ ձեզ մոտ երթվեցին գեներալ հավատարիմ մնալ ռուսաց իշխանությանը, Հրացանները արցակում էին ամեն կողմից։ Արցակում էին ոչ ավանքամ թուրքերի կնիկները։ Գեներալը լուրը լսում էր։ Երիտասարդը շարունակեց։ Աх, եթե գիտենայիք, տեր, թե որքան լավ տղամարդիկ փչացան այն կռվի մեջ, որ մենք ունեցանք քրդերի հետ նախքան բայազետը նրանց ցարքը տալը։ Որպէս ձեզ հայտնի է՝ Տեր։ Բերթի պահպանության համար թողած էին խիստ փոքր թվով ռուս զինվորներ, հայ եւ թուրք մിലിցիայի հետ։ Շտոկվիչա, բայազետիայի հերոսը, ռուս զինվորներով պահպանում էր Բերթը։ Իսկ մിലിցիան պահպանում էր քաղաքը։ Մեզվաղուց լուրեր էին հասնում, թե ահագին բազմություն կուրդերի Շեյխ Ջալալ Eddինի եւ Շեյխ Իբադուլահի գլխավորությամբ դիմում են դեպի բայազեդ։ Բայց լուրերը հաղորդում էին մեզ Վանեցի հայերը։ Մենք շտապեցինք, պահանջելով, որ վաղորոգ Բերթա ամրացնեին եւ մեզ մոտ պատրաստվեին բավականաչափ ուժեր թշնամու առաջնարնելու համար։ Բայց գտնվեցան այն պիսինները, որ աշխատում էին հավատացնել, թե այդ բոլոր լուրերը սուտ են, թե ոչինչ պատրաստություն պետք չէ։ Թե ինչ նպատակով այդ դավաճանները աշխատում էին մեզ անպատրաստ վիճակի մեջ 빠հել ճշնամուն հանդիպելու ժամանակ։ Այդ ես չեմ կարող ասել։ Դուք իհարկե վերջը կտեղեկանաք, գեներալ։ Միայն այսքանը կասեմ որ հայը եղել է միշտ հավատարիմ եւ կլինի որ պես երևում էր եր, երիտասարդի պատմության մեջ կային այնպիսի կետեր որնա դժվարանում էր պարզապես արտահայտել գեներալը ընդմիջեց նրա խոսքը ասելով դու այն պատմիջ թե ինչ արեցիք քրդերի գալուց հետո երբ քրդերը եկան Շտոկվիչը մի քանի անգամ անհաջող կրիվներից հետո շտապեց ամրանալ Բերթի մեջ նրան պահպանելու համար։ Միլիցիայի մի մասը մնաց դրսում, որովհետև Բերթի մեջ ոչ այնքան տեղ կար եւ ոչ pašար բոլորի համար։ Մեր ընկեր Թուրք կամավորներից ոմանք փախան Իգդիր եւ ոմանք Պարսկաստանի կողմերը։ Իսկ մենք Հայերս վճրացինք կամ կոտորվել կամ խաղակը չտալ Թշնամու ձեռքը Թեև դե մենք փոքր էինք թվով բայց խաղակի հայ բնակիչներից շատերը պատրաստ էին միանալ մեզ հետ այդ խեղճերը գիտեին թե ինչ վիճակ է սպասվում իրancs երբ թուրքերը կրկին կտիրեին բայազեդին Ձեզ հայդնի է գեներալ Թե հայերը որպիսի ուրախությամբ ընդունեցին ռուսաց հաղթական զորքերին երբ նրանք առաջին անգամ մտան այդ քաղաքը հայերի մի այսպիսի համագրությունը չէին կարող մորանալ ոսմանցիք եւ իրանց վրեժխնդրությունը պետք է ཐապային այդ շողովրդի վրա որ ավելի բար ոք էր համարում հպատակել ռուսաց արծվին քան ոսմանցոց կիսալուսին Դու դարձյալ հեռանում ես հարցից։ Երիտասարդի խոսքը կտրեց գեներալը։ «Դու այն ասա, թե ինչպես վերջացավ ցորը»։ Երիտասարդը զսպելով իր շատախոսությունը, որ հառաչեր գալիս նրասրտի վրա ца նրացած, դխուր անցքերի դպավորությունից շարունակեց։ «Գուցե ես կհաջողվեր տեղային բոլոր հայերի հետ միանալով» ազատ el քաղաքը Եթե առաջուց կտային նրանց բավականաչափ զենքեր Բայց զենքեր չստացան նրանք Այնուամենայնիվ շատերը միացան մեծ Կռիվը սկզբում ճշմարիտ ասաց փառավոր էր Մի փոքրիկ խումբ պատերազմում էր թվով անհամեմատ ուժի դեմ Մեծ մասնակցում էին կռվում և մի քանի 100 турք կամավորներ։ Բայց հանկարծ տեսանք, որ մեր մահմեդական ընկերները թողեցին կրվի դաշտը եւ սկսեցին փախչել։ Կարծես նրանց շատ ախորժելի ճեր գնդակներ արձակել իրանց կրոնակիցների դեմ։ Մենք հայերս մնացինք մենակ եւ երկար համառությամբ պաշտպանվում էինք։ Այդտեղ է մի քանի ժամ մինչև մեր հrazenneri pašarrə սปรվեցավ այն ժամանակ սկսվեցավ ձեռնամերց գրիվը շատերը ընկան շատերը գերի բռնվեցին եւ մնացածները տեսնելով որ ամեն ջանքեր իզուր են թողեցին եւ փախան այն ժամանակ <th>շնամին տիրեց քաղաքին հասկանալի է ասաց ինքն իրան գեներալը Եվ վեր կենալով մոտեցավ մի փոքրիկ արկղիկի։ Եվ նրա միջից դուրս բերելով մի խաչ իր ձեռքով կախեց երիտասարդի կուրցքի վրա, ասելով. «Դու արժանի ես դրան։ Ես կառաջարկեմ իշխանությանը, բացի դրանից, քեզ համար աստիճան եւ ռոջիկ։ Դու այսուհետև կմնաս ինձ մոտ։ Քեզ նման քաջըը պետք են ինձ»։ Երիտասարդը շնորակալությամբ գլուխտալով պատասխանեց։ Այդ խաչը բավականա ինձ, գեներալ։ Դուք մեծ շնոր արած գրինեիք, եթե հենց այս ռոպեից թույլ տայիք ինձ գնալ։ Ոուր, որ ես ցանկանում եմ։ Գեներալը զարմանալով երիտասարդի անփարաស៊ីրության վրա հարցրեց։ Ոուր պետք է գնաս ազատելու մեկի կյանքը որ ամեն բանից թանկ է ինձ համար դու երևի մի ղախնիկ ունես ընկեր հարցրեց գեներալը բարեսրտությամբ այո այդ իմ սրտի ղախնիկն է ուրեմն ըն, ընդունի այդ փոքրիկ ընծան գուցե պետք կլինի քեզ ասաց գեներալը Տալով նրան թղթի մեջ փաթաթած ոսկիների մի ծրար։ Ես մեծ པարքև կհամարեի, եթե շուտով կարծակեիք ինձ։ Պատասխանաց երիտասարդը հրաժարվելով. Գնա։ Տերը թող քեզ հետ լինի։ Ասաց գեներալը եւ սեղմեց երիտասարդի ձեռքը։ Նա գլուխ տվեց եւ հեռացավ անցնենք պատերազմից մի քանի տարի առաջ Բագրեվանդի գավառում Սուրբ Հովանու ու Չքիլիսայի վանքից ոչ այնքան հեռու Եփրատի վերին ոտակներից մեկի ափի մոտ գտնվում էր Օհայա բնակգյուղը Նادرված էր մի բավական ընդարձակ հովտի մեջ ուր բնությունը չեր խնայել այն բոլոր նկարները ինչ որ պետք էին նրան գեղազարդելու համար Հովիտը տարածվել էր երկու լեռնաշղթաների մեջ, որոնք ալիկավոր բարձրություններով շուրջանակի սեղմել էին նրան իրանց գրկում։ Տալով նրա տարածությանը ծվածև կերպարանք։ Մեջտեղից բոլոր մոլոր պտուտներով անցնում էր Եփրատի վտակը, որին տեղացի կոչում էին ախսու, այսինքն սպիտակ ջուր։ Նա այնքան մաքուր էր, որ արժանի էր այդ կոչմանը։ Հովիտի 4 կողմի սարերը պատած էին ճող արոտամարգերով, որոնք առած սնունդ էին տալիս այնտեղ բազմաթիվ անասունների հոտերին։ Իսկ տափարակի ամբողջ հարթությունը պատած էր ծորենի, գարու, կտավատի եւ զանազան ընդեղենների արտերով։ Այստեղ երկրագործի աշխատող ձեռքը չեր թողել ոչ մի կտոր հողան մշակ։ Հովտի մեջ մինը մյուսից հեռու գտնվում էին մի քանի հայտնագյուղեր որոնք թակնված էին այգիների եւ ձեռատունք ծառերի մեջ եւ հերրից նայողի աչքին ներկայանում էին որպես կանաչազարտ անտարիկներ որոնք առանձին խմբերով вороշվում էին տափարակի մերկցունից որ զուր կեր ծառերից հովիտի բոլորովին ծայրում էր դրած օ գյուղը եւ գողավորված ծորակի մեջ Տանուտեր Խաչոյի բնակարանը նրա իսկական անունն խաչատուր է Խաչատուրը։ Այն տներից է, որ թե՛ իր մեծությամբ, և թե՛ հարստությամբ вороշվում է մյուսներից։ Այս տնից ամեն առավոտ քշում էին դեպի նախիրը 100-ի չափ անասուններ։ Նրա կովերը, գոմեշները, yezները և ձիաներն էին ամենաանտիրները ամբողջ գյուղի մեջ։ Այստանն էին պատկանում հազարի չափ փողխարներ, որոնց սեփական հովիտների հսկողության ներքո արածում էին մերձակա լեռների վրա։ Այդտاں էր պատկանում այնահագին ցիտանը, ձեդ դուրս բերելու ցորցանը, որ գտնվում էր յուղի մեջ։ Այստան էր պատկանում այն գեղեցիկ ջրաղացը, որ գտնվում էր յուղից դուրս, որի անիվները տարված բոլոր եղանակներում անդա դար բանում էին բայց այն որ ավելի նշանավոր էր խաչոյի հարստության մեջ դրանք էին նրա 7 4-իները որոնք մինը մյուսի յետևից հասած ներկայացնում էին նրա տան հարստության սյուները վորթիները ամուսնացած էին եւ տունը լցված էր ամեն հասակի երախաներով ամուսնացած էին եւ նրա <th>որներից մի քանիսը Նրանք նույնպես զավակներ ունեին։ Եվ ծերունի խաչոն իր աչքի արջի վտեսնում էր մի քանի سرունդ, որ ապրում էին մի ասին, որ կազմում էին մի փոքրիկ աշխար։ Գյուղում առագի ձև էր ստացել այն խոսքը, թե խաչոն այնքան զավակներ ունի, որքան անանասուններ։ Խաչոյի 7 աթորթիներից առանց ամուսնանալու մնացել էր ամենակրծերը։ Մանկահասակ Ստեփանիկը, որ դեռ նոր էր մտել իր 10-ը եւ 6 տարեկան հասակի մեջ։ Բայց նրա դեմքին նայելով կարելի էր իսկույն նկատել, որ տարիները դեռ չէին տվել նրան այն պատանեկան հասունությունը, որ հաту կերայթ հասակին։ Մանավանդ միայն փիսի տակ երկրում, ուր պատանիները խիստ վախ այրանում էին։ Ստեփանիկի դեմքը դերկրում էր իր վրա մանկական նուրբ քնքշություններ՝ իրանց հրաբուրիչ <th>արմությամբ։ Նրա երեսը ավելի կանացի էր, քան թե այրացի։ Խաչոյի բոլոր ворթիները դրսում իրան ցառանձին պարապմունքները ունեին՝ թե հողերի մշակության մեջ եւ թե անասունների դարմանելու մեջ եւ խիստ հազիվ էին տանը գտնվում։ Միայն Ստեփանիկներ, որ շատ փոքր էր մասնակցում նրանց աշխատություններին։ Նախաչոյի Հովսեփ Գեղեցիկներ, որին ծերունի նահապետը չեր հերrcնում իր աչքից։ Ստեփանիկի եւ Հովսեփ Գեղեցիկի մեջ կային շատ նմանություններ։ Ոչ այն պատճառով, միայն որ նա իսրայելի ворթուպես ծիրուն էր, հեզեր, խելացի էր եւ համագրական էր։ Այլ եւ այն պատճառով որինչպես հովսեփի այնպես էլ ստեփանիկի հակոստի եւ զարթարանքների վրա առանձին ուշադրություն էին դարձնում նրա հաքին միշտ կարելի էր տեսնել հալեպի ցաղկավոր բեհեզից գույնզգույն զոլերով կարած պատմուճանը որի վրա հակածուն էր ծիրանի մահուդից պատրաստած թիկնոցը որ զարթարած էր ոսկիտելերով մեջկա պնդած էր քիրմանի շալեգոտիով Լայն շալվարը պատրաստված էր վանանուրբ կերպասից։ Ոտներին հագած ուներ արզրումի կարմիր կոշիկներ։ Գլխին ծածկված ուներ կարմիր ֆես։ Մետաքսիա սև ֆունջով, որ փաթաթած էր գունավոր турբանով, նույնպես մետաքսյան ուրբ գործվածքներից։ Ֆեսի տակից հյառնալի կերպով ཐապվել էին նրաշագանակի գույն մազերը որ սփրվել էին ուսերի վրա։ Մի բանով միայն որոշվում էր Հովսեփ Գեղեցիկից, որ Հովսեփի եղբայրները նախանձում էին հօրից ծիրված ворթու վրա, բայց Ստեփանիկի եղբայրները ցոլորը սիրում էին նրան։ Ծերունի խաչոյիտունը հերրից բոլորովին հին եւ նախնական ամրոցի տպավորություն էր գործում։ Նա գտնվում էր մի բարձրավանդակի վրա եւ թե իր շինվածքով Թե դիրքով ուներ այն բոլոր հարմարությունները, որ պետք էին մի բնակություն ազատ ողելու համար արտաքին թշնամիներից։ Այդ ամրոցը պատած էր 4 սահագին պարիսպներով, որոնք քարակուսի ձևով միմյանց հետ միանալով թողնում էին իրանց միջնավայրում բավական ընդարձակ տարածություն, որի վրա կառուցված էին զանազան շինություններ։ Դրսից ոչինչ չէր կարելի տեսնել բացի 4 բարձր աշտարակներից, որոնք միացնում էին Փարիզի 4 անկյունները։ Ամրոցի շրջապատի մեջ զետեղված էին բոլոր բնակությունները, բոլոր ծածկոցները, որ պետք էին մի կանոնավոր տնտեսության համար։ Այստեղ էր ոչխարների գետնափորգումը, այստեղ էր ձիերի, կովերի եւ գոմեշների փարախը որ անասունների տեսակի համեմատ առանձին-առանձին բաժանմունքներ ուներ։ Այստեղ էր սարայի երկրագործական անոթները պահելու համար։ Այստեղ էր մարակը, հարդանոցը, խոտանոցը, որոնց մեջ պահվում էր անասունները դարմանելու pašարը։ Այստեղ կային զանազան մառաններ, զանազան ամբարներ մշակության բերքերի համար։ Այստեղ կային եւ մի քանի խուղեր որոնց մեջ բնակվում էին ծերունի խաչոյի հովիվները եւ ծառաները իրանց ընտանիքներով դրանք բոլորն ազգով քուրդեր էին կնիկները ծարայում էին որպէս աղախիններ իսկ տղամարդիկը որպէս նախրապաններ հովիվներ կամ երկրագործական մշակներ մի խոսքով այդ ամրոցի մեջ բովանդակում էր մի փոքրիկ գյուղ որի միակ տերը եւ պետը ծերունի խաչոներ Նրա Գերդաստանի համար որոշված բնակարանները իրանց շինվածքով եւ բաժանումներով այնքան բազմատեսակ եւ բաղադրյալ չէին, որpes այդ որինելը մեծ նոր եւ քաղաքակրթված աշխարհը։ Այլ դերevս պահպանել էին այն նախնական պարզությունը եւ ծեւը, երբ մի ամբողջ ընտանիք հապրում էր մի վրանի տակ։ Այն զանազանությամբ մի այն, որ այժմ այդ վրանին փոխարինում էր քարեղեն շինվածքը նրա բազմաթիվ ворթիների համար որոնց յուրական ջուրը իր զավակներով մի մեծ ընտանիք կարող էր կազմել առանձին սենյակներ չկային այլ բոլորը ապրում էին միևնույն հարկի տակ միևնույն սենյակում որ ուրիշ ոչինչ չեր եթե ոչ 4 պատ ծածկած ահագին գերաններով այստեղ վառում էին այստեղ թխում էին այստեղ կերակուր էին պատրաստում Այստեղ բոլորը միասին ուտում էին, եւ այստեղ բոլորը միասին պարկում էին։ Այստեղ կարելի էր տեսնել նորացին հորթեր, փոքրիկ ուլեր, որոնք խառնված երեխաների հետ վազվոզում էին, թրճկոտում էին, աղաղակում էին եւ տունը լցնում էին կենթանի աղմուկով։ Այստեղ հավերը շատ անգամ ներս էին մտնում եւ հatakից խաղում էին փշրանքներ կամ ուրիշ այլ տեսակ բաներ որոնք երехаների ձեռքից անխնա ցած էին ཐապվում։ Մի խոսքով դա նոյի տապաններ, ուրզը տեղված էին ամեն տեսակ կենդանիներ։ Այդ բնակարանին կից էր մի երկրորդը։ Դա առաջինից զանազանվում էր նրանով, միայն որ արչե վիճակը բոլորովին باح էր եւ նայում էր բակին։ Դրան կոչում էին սրահ եւ ծառայում էր որպես ամարտա բնակարան։ Սրահի միջից բացվում էր մի դուռը գլխավոր սենյակի մեջ։ Եվ այս սπίսովն է ներկայացնում էր Բուն բնակարանի նախագավիթը։ Դրանց կողքին կար մի առանձին փոքրիկ սենյակ, որին կոչում էին օդա։ Նրա դռները բացվում էին այն ժամանակ միայն, երբ տանը շուրեր գալիս, եւ միշտ պահվում էր մաքուր եւ զարթալված։ Չնայելով կեցության այդ անշուք եւ པարսձևին, Գյャնքայի նահապետական տանմեջ սահում էր ուրախ եւ լի ամեն բավականություններով։ Աշխատանքան դաթար երեր գալիս եւ աստուծո օրտնությունը ཐապվում էր այստեղ իր բարություններով։ Ձերունի խաչոյի ամբարները միշտ լի կն էին լինում ծորենով, յուղով, ձեթով եւ գինիով։ Տարվա բոլոր եղանակներից օքու թեր քաղումնա, թե ծուրտ եւ թե տակորվա համար նան միշտ կորց եւ պարապմունք ուներ ահա լեռների ձունը սկսեց հալվել դաշտերը վաղուց շպտում են գեղեցիկ կանաչով գարուն է օթը տողորված անուշահոտ ջերմությամբ կյանք է սփրում դեպի ամեն կողմ ձորերի միջից վազում են հարյուրավոր աղմկալի վտակներ եւ ոցապտույտ ընդհածկով տարածվում են հովտի մեջ Նորեկ ծիծեռնակը հราวիրում էր մշակին դեպի գործ։ Խաչոյի ворթիները արդեն պատրաստել են արորը եւ գուտանը։ Արևը դեռ նոր էր սկսել ծագել։ Դեռ նոր սարերի ձունապատ քաղաքները վառվում են վարթագույն ճառագայթներով։ Ձերունին դառնում է առավոտյան ժամին աչք եւ ծախ ամեն հանդիպած մարդուն ողորմի աստված ասելով։ Նրա worthիները այսօր առաջին անգամ պետք է դուրս բերեն yezներին եւ գոմեշներին, mm. որոնք ամողջ ծմերը ախորում կերել, գիրացել, հังգստացել են եւ ամենևին դրսի լույսը չեն տեսել։ Մեծ զվարճություն է գյուղացու համար այս տեսարանը։ Եվ այս պատճառով նրանցից շատերը հավաքվել էին խաչոյի տան դրան մոտ, որտենեն թե ինչպես են պահվել եւ խնամվել նրա անասունները։ Աջքը՝ Լուիս, տանուտեր Խաչո։ Հարցրեց նրան գյուղացիներից մեկը։ Այսօր տղերքը ուզում են խամից հանել գոմեշներին։ Հա, ժամանակ է։ Մինչև երբ ներսումը պահենք։ Տերտերից հարցրի, ասաց՝ «Օրը բարի է»։ Ես էլ կամեցա, որ այսօր դուրս հանեն։ Պատասխանեց տանուտերը՝ մի առանձին նշանակություն տալով քահանայի խոսքերին։ Այս միջոցին ներսից լսվեցան զանգակի ձայներ եւ բազմությունը իդ քաշվեցավ ճանապար բացելու համար։ Այդ զորան է լսել ի եղավ ամեն կողմից։ Զորա կոչում էին տանուտերի նշանավոր գոմեշներից մեկին, որի ճակատը սպիտակ լուսնացավ բսակուներ եւ որը հրճակված էր իր ուժով եւ մեծությամբ։ Վիտխարի անասունը փռնչալով, մռնչելով դուրս բրծավ տանդռնից գետինը դողդողում էր նրա ոտների տակ նա հանկարծ կանգ առեց դրան արչեվի հրաπαրակի վրա եւ գլուխը վեր բարձրացնելով սկսեց նայել իր շուրջը նույն միջոցին ծերունի տանուտերը զարկեց նրա ճակատին մի ամբողջ անեփ ծու ձուն փշրված էր եւ դեղնագույն հեղուկը տարածվեցավ սպիտակ ճակատի վրա այդ նրա համար էր որ չարը խափանվի եւ նրան աչք չառնէ։ Զորան այդ գործողությունից խրտնեցավ եւ եղջյուրները թապտալով մի սարսափելի թրիճկ գործեց եւ հարցակվեցավ այնտեղ հավակված ամբոխի վրա։ Նույն միջոցին վրա հասան ծերունու որդիները եւ ահագին մահակներով աշխատում էին յետ դարձնել ամեհիաննասունին։ Մարդկային ուժը պատերազմում էր վայրենի ուշիդեմ։ Փարախի մտությունից դեպի լույս աշխարհ դուրս գալով Զորայան սովոր աչքերին ամեն առարկա անորոշ ցավով եւ մռայլի մեջ էր տեսնվում։ Նա այժմ ոչ ավանքամ չեր ճանաչում իր տերերին, որ ամբողջ ցմերը նրան կերակրել էին եւ որոնց зерքերը շատ անգամ խոնարհությամբ լիզել էր նա իր հանգստության ժամանակ։ Կտաղի մոլեգնության մեջ հարցակվում էր նա այս կողմ եւ այն կողմ։ Անդիմադրությունը անհնարին էր։ Խաչոյի վեց 4-իները ամեն կողմից հարվածում էին նրան։ Բայց ահագին մահակների հարվածները ընդունում էր նա որպես մի թեթև տաշեղի ձարկ։ Ծերունի տանուտը հերուկանգնած լի հրճվանքով նայում էր այդ սոսկալի կրվին, որ կարող էր պատիվ ^{**} վերել ամենանշանավոր ռոմեական կրկեսին։ Նրա աչքերի արջավ հանդիսանում էին երկու ճափազանց ուժեր։ Մեկը իր քաջ ворթիների ուժը, մյուսը իր витխարի անասունի ուժը։ Երկուսն էլ հավասար նշանակություն ունեին նրա համար։ Այդ երկու ուժերից կախում ունեին նրա տնտեսության բոլոր աշխատությունները։ Այժմ կռիվը ավելի հաստկացավ, որովհետև կտրվել էր Զորայի վզի հաստ շղթան որից քաշ էին տված մի ահագին գերանի կտոր որเปզի արկել էր նրա համարցակ քայլերը յուղացիները ճվաններով վրա վազեցին որ կաշկանդեն նրան բայց ամեհի աննասունի ամեն մի շարժումը բավական էր ճվաները կտրատելու համար նա հարցակվում էր դեպի ամեն կողմ եւ ամբողը ճանջերի նման փախչում էր նրա արչեվից Այդ զարհուրելի խրովության միջոցին կատարվեցավ մի հրաշալի քաջություն։ Ծերունի տանտերի միջակորթին, որին կոչում էին ապո, արյուծի ճարպկությամբ վրա վազեց եւ բռնեց Զորայի փոչից։ Կտաղած անասունը, նկատելով այդ արհամարական հանդուգնությունը, շտապեց գլուխը ետ դարձնել, որ իր եղջուրներով պատժե անզգամին։ Գործվեցան մի քանի սաստիկ պատույտներ։ Զորան աշխատում էր յետ դառնալ, որ հարվածե իր հակառակորդին։ Բայց ապոն նրա ապոչից ինձ բռնած պտույտվում էր նրա հետ։ Այդ մենամարտությունը տևեց մի քանի րոպե։ Ամեն կողմից լսելի էին լինում զարհուրանկի ձայներ։ Զայրացած գազանը մռնչում էր, եւ գետնի մեջ ակոսներ էր ձգվում իր ոթների շարժումներով։ Թան զրփոշին վեր էր բարձրանում Եվ երկու կրվողները կորացեին հողըղեն ամպի մեջ։ Նույն միջոցին վրա հասան ապոյի եղբայրները եւ շղթաներով կաշկանդեցին զորային։ Ամեն Ամ կողմից այժմ լսելի եղան ուրախության ձայներ։ Ծերունի տանուտը մոտեցավ ապոյին եւ նրա ճակատը համփուրելով ասաց. Աստծո աչքը թող քո վրա լինի, որթի։ Դու իմ երեսս սպիտակացրի։ Այս խոսքերով նա կամեցավ հայտնել, որ ապոն չթողեց որա, ո amaçել ժողովրդի արջով։ Հետո նա մտեցավ Զորային, որպես իր մյուս ավակին, եւ ձեռքով նրա գլուխը շոյելով ասաց. Չարաջիջի, ինչու էիր այսպես գժություն անում։ Բայց Զորան այժմ հանդիստեր։ Նրա աչքերի մռայլը փարատվել էր։ Նա այժմ ճանաչում էր իր տերերին եւ կարծես Փոշման էր իркуշության վրա։ Նրա պարանոցից կրկին կապեցին հաստ շղթան, կրկին շղթայից քարշ տվեցին ահագին գերանի կտորը, որի մյուս ծայրը հասնում էր գետնին եւ անցնում էր աննասունի արջեւի երկու վտների միջից։ եւ այնուհետև սկսեցին քշել դեպի գետը, որ լվանան, որ զովացնեն նրան սառը ջրի մեջ։ Գյուղացիների բազմությունը դեռ չեր հerrացել ծերունի խաչոյի տան դռниц, որովհետև զորայից հետո պետք է դուրս բերեին մյուս գոմեշներին, որոնք մինը մյուսից ավելի ամահի էին։ Բայց այս անգամ ծերունի որդիները ավելի զգուշություններ գործ դրեցին եւ մի առանձին անկարքություն չպատահեցավ։ Նրանք հերթով դուրս էին բերում գեղեցիկ, առողջ, ղեր եւ પરાրտ անասուններին որոնց յուրականջուրը ամեն մի ցյուղատնտեսական հանդեսարանի մեջ կարող է առանձին մրցանակ ստանալ։ Տանուտերը հյացմունքով նայում էր նրանց վրա եւ փշրում էր նրանց ճակատին կախարդական ձուն, որ ազատ պահեջ չարաճկից։ Բացի դրանից նա տերտերին գրել էր տվել մի մի թալիզմանական աղոթք եւ երանքյունի ձևով կանաչագույն կաշու մեջ կարելով քար շերտվել իրանանասունների պարանոցից ցյուղացիները տեսնելով գովում էին խաչոյի ворթիներին որ կարողացել էին այնպես լավ ողպահել իրանց անասուններին հայդը լսելով իր ворթիների գովասանքը ուրախանում էր այսպես պետք է նրանք ամենուր դուրս բերեին խամ պահած անասուններին ինչով մի փոքր ընտելանային ինչով մի փոքր սովոր էին դրսի օթին եւ լույսին որ այնուհետև սկսեցին հեր կհերկել